Բարի երեկո։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի դուք։ Ընտիր։ Շատ ուրախ ենք եւս մեկ անգամ ձեզ հյուրընկալելու այստեղ։ Մենք եւս շատ ուրախ ենք եւ շնորհակալ ենք եւ շատ գոհ ենք այդ իսկ պատճառով երկրորդ անգամ ենք այստեղ եւ շատ կարեւոր հիշեցմամբ ենք եկել։ Ես Դիաննան եմ, ներկայացնում եմ Big Projects ընկերությունը։ Մեր ընկերությունը զբաղվում է խոշոր ցուցահանդեսների կազմակերպմամբ Հայաստանում եւ իրենց մասշտաբներով նախադեպ ունեցող ցուցահանդեսների եւ ովքեր առաջին անգամ են լսում, մենք այսօր խոսելու ենք Big Christmas Market-ի մասին։ Սա ամանորյա ամենամեծ ցուցահանդես տոնավաճառն է, որին մասնակցում են արդեն 360-ից ավել ընկերություն։ Սա իսկապես նախադեպ ունեցող ցուցահանդես է, Հայաստանում առաջին անգամ է, որ այսքան բիզնես մեկ տեղում է լինելու։ Եվ ժամկետներն էլ ասեք, ովքեր առաջին անգամ են դիտում։ Դեկտեմբերի 22-ից 26-ը, չորեքշաբթից իրակի, այսինքն եւ աշխատանքային եւ ոչ աշխատանքային օրերին, առավոտյան ցերեկը ավելի շուտ 12:00-ից մինչեւ 22:00 եւ միայն կիրակի մինչեւ 20:00 մենք վայելելու ենք ամանորյա հեքիաթը միասին։ Միջոցառումը կոչվում է Big Christmas Market with Coca-Cola, որտեւ Coca-Cola-ն Սանտայի ամենամեծ տունն է, Կարեն Դեմիրճյանի աման մարզամերգային համալիրում ունենալու, եւ ամբողջ համալիրի տարածքով տեղակայված են լինելու 360 տաղավարներ, եւ փոքրիկների հետ միասին կարող են այցելել, այնտեղ փոքրիկների են ժամանցը կապահովեն։ Իսկ ամենակարևոր ինֆորմացիան թերևս հետևյալն է, պատահական հենց այնպես չենք հավաքվում, հա, գործանային գներ, զեղչեր եւ հատուկ առաջարկներ, բոլոր 360 ընկերությունները ներկայանալու են հատուկ առաջարկներով, եւ մեր քաղաքացիները ունեն հնարավորություն ձեռք բերելու ամանորյա սեղանի համար ամեն բան գործանային գներով եւ խնայելու բավականին մեծ գումար, գնելու նվերներ հայ արտադրողներից, որովհետեւ մենք շատ հրաշալի մասնակիցներ ունենք, ովքեր նոր են սկսել իրենց բիզնեսը եւ ովքեր հենց Հայաստանում են դրել արտադրություն, սա եւս հատկանշական փաստ է։ Այդ օրերին բացի մեր ցուցահանդեսը նաեւ մանկական մյուզիկլներ են լինելու, այսինքն մայրիկները կարող են բալիկներին բերել, թողնել թե մեր միջոցառումներին, թե մյուզիկլներին, հանգի շրջել, հանգստանալ եւ միայն գնումների նպատակով չէ, որ կարող են համ համալիրի մասին ենք խոսում։ Այո, դեկտեմբերի 22-ից 26-ը Կարեն Դեմիրճյանի աման մարզամերգային համալիրում ունենք մեծ խաղարկություններ, երկու տեսակի հետաքրքիր խաղարկություն, բայց մեր էջերին հետևելով Big Christmas Market եւ Facebook-ում եւ Instagram-ում միանալով մեր էջերին, մենք շատ ինտերակտիվ ենք, ամեն բան մանրամասն գրում ենք, դնում ենք, բոլոր հարցերին պատասխանում ենք եւ բոլորին սիրով սպասում ենք դեկտեմբերի 22-ից 26-ը։ Համլետ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, նախ կրկին անգամ շնորհակալություն, որ մենք ցույց կանցնեցիք շատ անցած անգամ, որ ձեզ հյուր էինք եկել, դրանից հետո մեր մոտ պարզապես աժոտաժեր տիրում, այնքան էին զանգահարում ինձ, որ ասում էի պետք էր, որ ես իմ հեռախոսը համարը տրամադրեի, այսքան զանգահարում էին, դրա համար ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել։ Մարդիկ գալիս են մեծ առևտրի եւ ընտիր ժամանակ անցկացնելու ընտանիքով։ Այո, եւ ես քրկին անգամ ուզում եմ ասել, որ մեր միջոցառման գլխավոր հովանավորն է Արլիամ ընկերությունը, իսկ գլխավոր գործընկերն է Galaxy Group-ը, այդ ամենակարևոր, քանի որ դա իմ մասն է, ես չեմ կարող չնշել մեր գործընկերներին, եւ մյուզիկլի հետ կապված կոնկրետ օրերն էլ ասեմ, ամսի 24-ին, 25-ին եւ 26-ին մանկական մյուզիկլ։ Մանկական մյուզիկլ, այո, որի տոմսերը կարող եք ձեռք բերել Կարեն Դեմիրճյանի անվան մարզամարգային համալիրի էջին գրելով, եւ Դիանան համեստություն արեց, ես այդ մասով կասեմ, նաեւ եթե ուզում եք տեսնել backstage-ը, թե ինչ է կատարվում մեզ մոտ միջոցառման նախապատրաստվելիս, կարող եք նաեւ հետեվել Դիաննա Հարոյանի էջին, իր Instagram-յան էջին, այո, ինքը այնտեղ շատ ակտիվ է եւ թաքուն բաներ է տեղադրում, որ շատ հետաքրքիր է։ Շատ լավ, մեզ շատ հետաքրքիր է։ Նման բաները մեզ դիտումներ են հավաքում։ Մի կարևոր փաստ եմ նշեմ, մենք հոգ ենք տալիս, որպեսզի մարդիկ, ովքեր չեն կարող հասնել համալիր իրենց միջոցներով, կամ հավես չեն անի, կամ կմտածեն, որ դժվար է հասնել, մենք նոր տարին հետաձգել ենք։ Մենք հանրապետության հրապարակից կես ժամը 1 կամ 15 րոպեն 1 մենեջում կգրենք, ունենալու ենք ավտոբուսներ, որոնք շարժվելու են հրապարակից համալիր ու մարդկանց, այո, մենք սիրով սպասում ենք բոլորին, մենք սեպտեմբեր ամսից ամբողջ թիմով մեր Big Project-ի օր ու գիշեր աշխատելով փորձել ենք իդեալական ամեն բան անել եւ հիմա էլ հեսա հետ են գնում համալիր էլի գործի։ Չեմ մտափոխվել, 100% գալու եմ։ Իտեպ խոզի բուտի պաու, որ հարցնում եք, այնքան ասցիկ միջև մի հատ կազմակերպություն դիմ
դիմեց, ասաց մենք կարանք խոզի բուտ այդտեղ ծախենք եւ մենք չմերժեցինք խոզի բուտ ենք ունենալու։ Կա խոզի բուտ։ Անպայման։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Տոնածառից սկսած ամանորյա խաղալիքներ, ամեն ինչ։ Իդեպ ունենալու ենք նաեւ նախադեպը ճանաչող լուսավորություն։ Մենք ձեռք ենք վերել նաեւ 15 կիլոմետր լույս, որպեսզի պատկերացնեք, ու համալիրի աստիճաններից միջև վերևը, վերևում եւ միջև Սանտայի տուն ունենալու ենք նաեւ լուսավորություն։ Այսինքն կարելի է շքեղ հագուստով գալ, որտեղ լուսավորված է ճանապարհը, այդ ճանապարհը կարելի է այտենց։ Այո, ճանապարհ դեպի Սանտայի տուն։ Շատ լավ է, հրաշալի է։ Ընտիր։ Բոլորիս ուրախ տոներ, լավ տրամադրություն եւ թող գալիք տարում, բոլորս աշխատենք 24/7-ի վրա, որ ամեն բան լավ լինի։ Մեր ծափարությունները ձեզ։ Շնորհակալություն։ Ամանորյա Boom Mobile Center-ում գնելով ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ, ընտրիր 3 նվերներից մեկը. Mobile Center խելացի ժամացույց, Power Bank 10000 mAh կամ անլար ականջակալ։ Ակցիան գործում է մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Mobile Center ընտրիր քո նվերը։ Շտապեք, քանակը սահմանափակ է։ Նորույթ Pizza Hut-ում, նոր կոմբո Super Duet, Pizza Italian եւ New Yorker։ Միասին ընդամենը 3900 դրամ։ Պատվիրեք առցանց կամ 060-505-505 հեռախոսահամարով և ստացեք ձեր սիրելի պիցաները 30 րոպեների ընթացքում։ Թեյդը անգլիական բրենդը ներկայացնում է հնդկական պլանտացիաների միայն առաջին և երկրորդ շարքի թերթիկներից հավաքված թեյերի լայն տեսականի։ Բացի դասական սև և կանաչ թեյերից, տեսականիում առկա են նաև տերևային թեյերի բնական հավելումներով բուրդ փաթեթների մեծ տեսականի ու ամենակարևորը, ամանորյա տոներին ընդառաջ մինչև դեկտեմբերի 31-ը թեյդա թեյերը կարող եք գնել չայկով, թեյի և սուրճի մասնագիտացված խանութ սրահներից 5% զեղչով։ Զարդարեք ամանորյա սեղանը թեյդա թեյերով։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ Արդեն մոտ 25 տարի ոլորտում հայտնի Կոմիտաս 7 հասցեում գտնվող Կաստորիա Ֆուրզ բնական մորթիներով մուշտակների սրահում ներկայացված են իտալական և ունական հանրահայտ բրենդերի մուշտակների լայն տեսականի։ Իդեպ նշեմ, որ Կաստորիա Ֆուրզի հիմնադիրը 90-ականների վերջերին առաջիններից էր, որ Հայաստանում ներկայացրեց եվրոպական հանրահայտ բրենդերի մուշտակների, գլխարկների, նաև կաշվե, գոտիների և ձեռնոցների լայն տեսականի։ Նախատոնական ամսում ողջ տեսականին ներկայացված է մինչև 50% զեղչով։ Վաու։ Շտապեք։